Pătătvir, pătătvir, carusel, este o ierhă, va avuțem lăsel. Pătătvir, pătătvir, este o ierhă, va avuțem lăsel. Հայկու Հիմինասյան, 44 տարեկան, ամուսնալուծված է, ունի մեկ աղջիկ, բուժքույր է։ Պապրես։ Սենց ուշա գալիս, հա։ Չէ, պիտի որ արդեն եկած լիներ, ոչինչ հիմա օր որը կհասնի։ Ասի, բայց կարծում ես մի բան դուրս կգա։ Վահան Կարապետյան, 36 տարեկան, Հայկուհու սիրեկանն է, ամուսնացած է, չի աշխատում։ Վահան, ու երեխա չի, ինքը գիտի, որ մենք վաղուց հանդիպում ենք, այնպես որ ես հասուն մարդ եմ և միայնակ, ես ունեմ իրավունք իմ կողքին տղամարդ ունենալու։ Մի մտածի, լավ կլինի։ Խոսքով բոլորն էլ հասկանում են, բայց հենց բանը գործին է հասնում, սկսում են նազոտ ուզանալ, չգիտես։ Իմ Ալանա, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ալլա Մինասյան, 22 տարեկան, Հայկուհու աղջիկն է, ամուսնացած չէ, աշխատում է խանութում։ Ալլա ջան, Վահանն է, ընկերս։ Ախ, ընկերը դա, հա։ Ուրախ եմ, որ վերջապես ծանոթացանք։ Ուրախ ես։ Ես այդքան էլ չէ։ Ալլա, ի՞նչ։ Վահանը ինչ մտածում է, ասում է, ես էլ եմ այդպես։ Կարող ես մի փոքր ավելի քաղաքավարի լինել, եթե չես կարողանում ինչ-որ նորմալ բան ասել, գոնե լռիր։ Ինձ թվում է պետք չի վիճել, այ եթե Ալլային ասեիր մեր մտադրության մասին, ինձ թվում է ինքը ամբռնումով կմոտենա։ Հետաքրքիր այդ ինչ որոշումը։ Գիտես Ալլա ջան, ես ու Վահանը որոշել ենք միասին ապրել։ Չհասկացա, դուք ամուսնանում եք։ Դեռ չենք ամուսնանում, պարզապես պատրաստվում ենք միասին ապրել, Վահանը դեռ չի ամուսնալուծվել, երբ որ կամուսնալուծվի, այն ժամանակ էլ կամուսնանանք։ Հետաքրքիրա, ինչքան գիտեմ, դուք այդ ֆորմատով շատ եք հանդիպում և ինձանից թույլտվություն չեք խնդրել այսքան ժամանակ, այդ հիմա ի՞նչն է փոխվել։ Դու երևի չհասկացար, ես և Վահանը ուզում ենք միասին ապրել մեր տանը։ Ի՞նչ։ Դե, սկզբում դժվար կլինի, Ալլա ջան, բայց հետո մենք լեզու կդեպնենք։ Դու ընդհանրապես մի խոսակ, ես քեզ հետ չեմ խոսում։ Ալլա, փորձիր ավելի հարգալից լինել Վահանի հետ, լավ։ Չեմ կարող փորձել, որովհետև ինքը այս տան մեջ չի ապրելու, մամա։ Ես հասուն կին եմ և միայնակ, ինձ թվում է ես ունեմ իրավունք իմ կողքին տղամարդ ունենալու։ Ես դեմ չեմ, որ քո կյանքում տղամարդ լինի, բայց ինքը այս տան մեջ չի ապրելու։ Եթե դուք իրար լուրջ եք վերաբերվում, ամուսնացեք ու թող Վահանը մտածի տան մասին, եթե իհարկե ինքը չի վախենում հեռանկարներից քեզ հետ։ Ալա, խնդրում եմ, հա, մտածի ինչ ես խոսում ու ոնց ես ասում։ Ես մտածում եմ, ինչ եմ խոսում։ Իսկ դու մտածում ես, մամա, թե ինչ է հետաքրքրում քո Դոն Ժուանին, դու ես հետաքրքրում, թե քո տունը և հանգիստ կյանքը։ Խոսքել էդ չափավորի, ես թույլ չեմ տա, որ վիրավորես ոչ ինձ, ոչ Վահանին, ու ուզես չուզես Վահանը այս տանն է ապրելու։ Մամ, ոչ մի հակաճառություն չեմ ընդունում, Վահանը ապրելու է այս տանը ու դու հարգալից ես վերաբերվելու, և Վահանին, և ինձ։
Շատ չէի կոպիտ հետը։ Չէ, չէ, ոչինչ։ Տեսա ձայնել չկարողացա ֆանի։ Ոչինչ, մի երկու օր նեղացած կլինի, հետո կհաշտվի իրականության հետ։ Կհաշտվի որ։ Հա, հա։ Ուզում ես սուրճ խմի։ Բայց կոպիտ էի հետը։ Ոչինչ, ոչինչ, կանցնի։ Թեև Ալան գիտեր Վահանի գոյության մասին, այնուամենայնիվ նա չէր պատկերացնում, որ մայրը կհանդգներ նրան իրենց տուն բերել։ Մի բան, ինչն ամենևին էլ Ալայի սրտով չէր։ Բացի այդ, նրան մտահոգում էր այն փաստը, որ Վահանը մի քանի տարով փոքր էր մորից և ընտանիք ուներ։ Ինչ կարելի էր սպասել նման տղամարդուց, հանուն ինչի է նա հանդիպում մոր հետ։ Լավ եմ աշջան, հա ինչ կա, ինչ ես կանչել։ Խաչատուր Մինասյան, 50 տարեկան, Ալայի հայրն է, վարորդ է։ Պապ, ես էլ չեմ կարա տենց ապրեմ, պապ ջան, ես էլ չեմ կարա ապրեմ, այդ տանը հասկանում ես։ Ալա ջան, ես չեմ հասկանում, եթե քեզ համար իրոք այդքան դժվար է, ինչ ես այդ տանը ապրում, ինչ ես մորդ հետ ապրում, արի ինձ հետ ապրի։ Պապ, չեմ կարա։ Հա, բայց ինչի չես կարա։ Դե որովհետև ես համարում եմ, որ դա սխալ է։ Ձեր բաժանվելուց հետո ես անընդհատ մամայի կողքն եմ եղել։ Ալա ջան, բայց հիմա մամատ մենակ չի, չէ՞։ Հա պապ, բայց այդ գաղափարը ինձ դուր չի գալիս։ Ալա ջան, բա ես ինչով քեզ կարող եմ օգնել, հա։ Ինչով կարող եմ օգնել, դա մոր անձնական կյանքն է, ինչպես կուզի կապրի, ում էդ կուզի կապրի, որտե կուզի կապրի, դա նրա գործն է։ Պապ, չես կարա նենց անես, որ հանուն ինձ չապրի այդ տանը, պապ։ Աղջիկս, դու արդեն փոքր չես, հասունացած աղջիկ ես, դու պետք է հասկանաս, եթե քեզ համար վատ է դեր, դուրս արի այդ տանից, մի ապրի այնտեղ։ Ոպ, գիտես, ինձ թվում էր, դու իմ կողմից կլինես։ Այդ ցավը դան եմ, ես էլի քո կողմից եմ, բայց դու այնպեսի բան ես պահանջում, որ ես չեմ կարողանալ։ Պահանջում ես, որ ես այդ տղային դուրս արեմ տանից, ես այդ իրավունքը չունեմ։ Այդ դեպքում ես ումից օգնություն խնդրեմ, եթե դու չես կարող ինձ օգնել, պապ։ Ալա ջան, եթե մեկը քեզ վնասի, փորձի քեզ խանգարել, ապրել, ես աշխարհը շուռ կտամ, բայց մորդ անձնական կյանքի մեջ ես չեմ կարող խառնվել, դա նրա գործն է, ինչպես ուզում թող ապրի։ Լավ, դե լավ, լավ, քիդդ մի կախի, եթե խորը մտածես, զգաս, որ ես ճիշտ եմ ասում։ Լավ, մի արձում քեզ կօգնեմ, կխոսեմ մորդ հետ, բայց միայն այդքան։ Շատ շնորհակալ եմ, պապ ջան։ Այդ ցավը ցալի։ Ինձ տուն կտան։ Վայ, բավոս, քաղցրս, բավոս, ասիկ։ Գիտես մի քախի լավ ալինել ամեն ինչ։ Քեզ շատ եմ սիրում, պապ։ Ներս թողնես, թե… Ներս անցիր։ Հինգվեց տարիը չես եկել, այստեղ չես աղել։ Ավելի ճիշտ ինչ բաժանվել ենք։ Երևի զարմանում ես, չէ՞, որ ես այստեղ են լսի մի։ Չէ, չեմ զարմանում, որովհետև գիտեմ ինչ ես եկել։ Ավելի լավ, Ալային դուրս չի գալիս, որ ես տունը տղամարդ եմ, մտուն դուրս գալիս։ Ալան ստիպված է իմ որոշման հետ հաշվի նստի։ Ես հասուն կին եմ ու իրավունք ունեմ իմ կողքին տղամարդ ունենալու։ Այն ինչ իմ կյանքին ա վերաբերվում, որոշում եմ միայն ես։ Սխալվում ես, ես տան ուրիշ մարդ էլ ապրում, Ալան, եթե դու պարտավոր ես նրա կարծիքի հետ հաշվի նստել և տղամարդ չտանել, չբերել ես տունը… Ես տղամարդ չեմ տանում ու բերում, Վահանի հետ մեր հարաբերությունները շատ լուրջ են, մենք պատրաստվում ենք ամուսնանանք։ Ես չեմ հարցնում, թե դու ինչ ես պատրաստում անել, ես խոսում եմ իմ աղջկա մասին և նրան դուր չի գալիս, որ դուք այստեղ պետք է ապրեք։
Եվ դու պետք է ճշտես, իմանաս պատճառը, թե ինչի չի ուզում։ Եվ հետո, նոր քո սիրիկանին տար բերես տունը։ Պատճառը հետում հայտնի չի։ Ալան սովորա, որ իմ ամբողջ ուշադրությունը մենակ իրա վրա է, որ իմ կյանքում մենակ ինքն է, ու չի կարողանում ոչ մի կերպ հաշտվի այն մտքի հետ, որ ես միայնակ կին եմ, որ ես ունեմ այդ իրավունքը իմ կողքին տղամարդ ունենալու։ Հա, միգուցե դա չի պատճառը, միգուցե ուրիշ բան կա, հա? Խաչիկ, դու լավ գիտես, որ հանուն Ալայի կյանքս էլ կտամ։ Ես նորից եմ կրկնում, դա ընդամենը Ալայի կապրիզներն են։ Եթե ես մի պահ մտածեմ, որ մեր հարաբերությունները կարող է վնասեն Ալային, համոզված եմ, ես ու Վահանը մի րոպե այստեղ չենք մնա։ Հավատացնում եմ քեզ, դա տենց է։ Հայկուն, ես քեզ զգուշացնում եմ, 10 անգամ չափի նոր մեկը կտրի։ Ես շատ երկար եմ մտածել ու ամեն ինչ շատ լավ քցել ու բռնել եմ։ Ու եթե ես իմանամ մեր հարաբերություններից, ես կվնասեմ իմ աղջկան, Վահանի ոտքը մի վարկյան էս տանը չի լինի։ Ալայի համար ես ամեն ինչ կանեմ, դες հանկարծ խնդիրներ չստեղծես աղջկաս համար։ Դու էիր մնացել պակաս խառնվեիր։ Վերջին շրջանում Ալայի և Հայկուհու հարաբերությունները շատ էին լարվել։ Եթե սկզբում Ալան ուղակի չէր ցանկանում իր տանը օտար տղամարդու տեսնել, ապա այժմ նա հասկանում էր, որ ավելի շատ խանդում էր Վահանին, որը ինչ-որ մագնիսական ուժով ձգում էր իրեն։ Սենյակից, մամ, մամանուրը։ Մամը գործի է գնացել։ Ես ուշացել եմ, դուրս գնաց տեղից, պետք է հոգնվեմ, ես ուշացել եմ։ Երեկը։ Իրականում ուզածը պետա։ Այսինքն։ Այսինքն գիտես, չեմ նկատել, ոնց ես ինձ նայում, ոնց ես խանդում, երբ որ ինձ ու մորդ իրար է տեսնում։ Թրցրել ես, դուրս գնա իմ սենյակից, դուրս գնա։ Թրցրել եմ խելքս, դուրս գնա, ու այդ քո պատճառով, Ալլա։ Վահան, դուրս գնա, թող ինձ, չեմ թող ինձ, ասա որ ուզածը իրականը հակառակը, դուրս գնա, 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 դուրս գնա,